Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, այսօր գնալու եմ Expo 2023-ին, որտեղ համալսարանները ներկայացնում են իրենց, ձեզ ցույց կտամ ամբողջ ընթացքը։ Սիրելի հետևորդներ, դուրս եկանք Expo-ից, ահա որ անձև էր գալիս, այստեղ մոտակայքում մի հատ սրճարան ստեցին, որը կոչվում է Անիճար, այստեղ արաբական ուտելիքներ են, ինքը փորձենք ու ձեզ կասեմ, ավջիշտ քաղ սրավանիքներ, փորձեմ ձեզ կասեմ, արժեքը թե չէ։ Սիրելի հետևորդներ, հիմա ձեզ ցույց կտամ, թե ինչ եմ պատվիրել, պատվիրել եմ այսպիսի համով բան, կոչվում է Օմալիե ու թե եմ վերցրել։ Սիրելի հետևորդներ, հիմա գնում ենք մի քիչ ման գանք, տեղս է տեղ, իմ կարծիքը սրճարանի մասին սիրողական է, եթե սիրում եք նման ուտեստներ, արաբական խոհանոց, կարագա փորձեք։ Սիրելի հետևորդներ, ես վերջապես տուն եմ ու ձեզ հիմա ցույց կտամ, թե ինչ եմ գնել, մի երկու հագուստ եմ գնել, հիմա ձեզ ցույց կտամ, այսպիսի յուպկա եմ գնել, ջինսից տաբատ, և մի հատ էլ գնել եմ սև դասական տաբատ, Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, այսօր ՀՊՏՀ-ում բարձ դռների օր է, գնալու եմ և ձեզ տանելու ինձ հետ միասին։ Սիրելի հետևորդներ, ինչպես տեսնում եք, ես հել ինձ մեռային գլխարկով եմ ու ես չեմ կարում նորմալ գարնանային հագնում եմ, որովհետև շատ վատ եղանակը, հենց հիմա էլ ահա որ անձրև է գալիս, ցուրտ է, մի խոսքով հիմա այս սարկած մազերս ամբողջ ճովեն ուռելու է, մինչև ես գնամ հասնեմ տեղ, հենց որ ես եղոնակն է շատ վատ եմ։ Սիրելի հետևորդներ, որև ձեզ, այսօր եկել է բրյուսով փորձական քննության, շատ լավ կգնեմ քննությունը, ըստ ինձ, պատասխանները գրեք Երևա, այդպես։ Սիրելի հետևորդներ, մենք եկել ենք մեր ուստա պիցատերիան, պատվիրել ենք ու սպասում ենք ու կանանիկերիք։ Սիրելի հետևորդներ, շատ լավ տեղ էր, խորհուրդ եմ տալիս, ձեզ ամեն ինչ շատ թարմ ու համով էր, ինձ շատ դուր եկավ։ Հիմա անձրև է գալի ու մենք հեսա տեղանք ինչ ենք անում։ Սիրելի հետևորդներ, գնանք միասին սպագետի պատրաստենք իմ սիրած բաղադրատոմսով։ Նախ դնում ենք, որ սպագետին եփվի։ Թավայի մեջ լցնում ենք սխտոր, սող, վիճինան կամ ձեր սիրած երշիկը։ Հետո ավելացնում ենք թթվասեր, համեմունքներ, սև պիպար, ավելացնում ենք ձեր նախընտրած հալվող պանիրը։ Լավ խառնելուց հետո սպագետին լցնում ենք թավայի մեջ և հետո տեղավորում գեղեցիկ ամանների մեջ։ Բարի ախորժակ։ Դե ինչ ասեմ, ձեզ դուր եկավ, անպայման լայք դրեք, բաժանորդագրվեք իմ անիկին, որպեսզի բաց չթողնեք նոր վիդեոները։ Ցտեսություն։